Սիրելի ձկներ, բարի արև, այսօր մարտի 24-ն է, Մարսի ուրեմ օրացույցով եւ ես կներկայացնեմ ձեր նշանի համար արևի նշանով, այսինքն եւ ասցենդենտի նշանով ձկներին է վերաբերում, նրանք ովքեր նոր են միացել, նշեմ, որ առաջին լսում եք ասցենդենտի նշանը, իսկ այն իմանալու համար պետք է իմանաք ձեր ծննդյան ճշգրիտ ժամը, իսկ եթե չգիտեք, այն հաշվարկվում է, եւ հետո արդեն արևի նշանով, այսինքն եթե ծնվել եք ասենք փետրվարի 20-ից մարտի 20-ը մոտավորապես 19-ից է լինում 18-ից մոտավոր պլյուս մինուս 1-2 օր այդ ժամանակահատվածում եթե ծնվել եք ձուկ եք արևի նշանով եւ ուրեմն վերաբերում է ձեզ Եվ այսպես Մարսը ձեզ բաժին ընկավ, որը գտնում է ձեր նշանում եւ ապրիլի 10-ին ինքը կլքի ձեր նշանը մեծ այդպես տրամադրությամբ, երջանկությամբ, որտեղ իր համար ծանր էր ձկան նշանում, ինքը խնդիրներ էր ստեղծում եւ հիմա կտեղավորվի իր նշանում ֆինանսների տանը, ասեմ, որ ապրիլին ես ձեզ խոստանում եմ միանշանակ ձկների մոտ ֆինանսական վիճակը շատ լավ է լինելու, կայուն է լինելու, այնպես որ այդ հարցում կարող եք չանհանգստանալ սիրելի ձկներ եւ այսպես ապրիլի հիմնական իրադարձությունը այն է նորալուսին լիալուսին դա միշտ լինում է արևը միշտ էլ փոխում է իր նշանը ինքը արդեն ապրիլի 20-ին կմտնի ցուլի նշան դա դες համար շատ լավ է խոյի նշանում էլ շատ լավ էր իհարկե ֆինանսական հարցերը փորձեց կարգավորել եթե իհարկե դուք ուրիշ խնդիրներ չունեիք ձեր ասցենդենտի նշանի կամ արևի նշանի եւ հիմա ինքը կմտնի ցուլի նշան որը դες համար եւս շատ լավ է եւ հաջորդ կարևոր իրադարձությունը դա այն է որ ապրիլի 26-ին Ուրանը կմտնի երկվորյակի նշան այստեղ ես չեմ կարող ձեզ խոստանալ այդպես շատ լավ բաներ իհարկե այստեղ պայմանավորված է նաեւ թե դուք ինչ նշաններում ունեք մոլորակներ առաջիկա ինքը յուրաքանչյուր նշանում մնալու է 7 տարի եւ այդ 7 տարիների ընթացքում ինչ որ մի տարի սիրելի ձկներ միանշանակ դες համար լինելու է դժվարություններ միանշանակ եթե ասենք մյուս հեռավոր մոլորակների դեպքում ասենք թեկուզ Պլուտոնը առանձնապես դա վատ չի Պլուտոնը կամ ասենք մյուս մոլորակները չնշեմ հիմա քիչ թե շատ ավելի լավ դասավորություն ունեն, ապա Ուրանի դեպքում չեմ կարող ձեզ ինչ որ լավ բան խոստանալ իհարկե կյանքի ինչ որ ընթացքում տարիների ընթացքում ինքը կարող է բերել հաջողություն Իսկ ովքեր հետաքրքրված են թե որ թվականին է լինելու, որ ամսին է լինելու, այդ արդեն կարող եք դիմել եւ իմանալ թե ինչ փոփոխություններ կլինեն կապված ձեր այլ երկիր տեղափոխվելու հետ, այլ բնակարան տեղափոխվելու հետ, ընդհանրապես տեղափոխության հետ կապված միանշանակ դա ձեր կյանք ուրեմն մուտքը գործի կլինի եւ հիմա աշխարհում այնպեսի իրադարձություններ են լինում որ ոչ մեկ չգիտի որտեղ կապրի ուր կտեղափոխվի ինչ կլինի հա շատ այդպես ինքը հեղեղուկ վիճակում է եւ մենք նաև պիտի հաշվի նստենք երկրում կատարվող իրադարձությունների հետ հա ոչ թե միայն մեր քարտեզը նայելու այլ նաև երկրում կատարվող իրադարձություններն են չէ անդրադառնում մեր կյանքի վրա այնտեղ որտեղ հիմա պատերազմներ են արդեն հասկանում եք պատկերացնում եք ինչ է կատարում շատերը տեղափոխվում են դուրս են գալիս երկրից եւ այլն եւ այսպես լիալուսինը տեղի կունենա ապրիլի 2-ին Հայաստանի ժամանակով 6:11:46 Արևև լուսինը կհակադրվեն 13 աստիճանում եւ այն տեղի կունենա ձեր ֆինանսների տանը սիրելի ձկներ, այսինքն ինքը կարծես թե ամփոփում է, որ դուք մարտ ամսին հավանաբար շատերը որոշակի գնումներ են արել, որոշակի գումար են ծախսել եւ դա ինքը արդեն մոտենում է տրամաբանական ավարտին, ոմանք հիմա արդեն արել են, ոմանք մինչեւ այդ կանեն
այսպեսի միանշանակ ինչ որ մի նպատակի համար գումարներ ծախսել են ձկները, ասցենդենտով ձկները կարող դուք ցանկացած նշան լինեք, բայց ասցենդենտով ձուկ եւ դա ձեզ հետ լինի։ Ահա, եւ հաջորդ կարևորը նորալուսինը պիտի անպայման նշեմ, օրը եւ ժամը, այսինքն ապրիլի 17-ին ժամը 15:51 րոպե 36 վայրկյան Հայաստանի ժամանակով տեղի ունենալու նորալուսինը, արևը եւ լուսինը կմիավորվեն 28 աստիճանում եւ դա կլինի նորի ձեր ֆինանսների տանը, այնպես որ այստեղ արդեն ինչ որ առակ վերանորոգեցիք եւ այլն այդ գումարները ծախսեցիք այդ նպատակի համար եւ հնարավոր է որ հիմա արդեն նոր ֆինանսական աղբյուր լինի, նոր սկիզբ դրվի եւ դուք ինչպես որ արդեն ասեցի ապրիլին միանշանակ գումար կաշխատեք, գումար կունենաք, դա ուրեմն կիրականանա այսպես Հիմա ասենք դա կարող է գումար չլինի, նվերի տեսքով լինի, թանկ նվերի տեսքով լինի այդ գումարը, նայած ու մոտ ինչպես, հա, սա էլ էսպես եւ Մարսը, Մերկուրին, Վեներան իրենք եւս փոխելու են իրենց նշանները եւ ասացի արևը եւ Օրանը եւս ուրեմն իրենք փոխում են իրենց նշանները Այստեղ գիտեք որոշակի բացահայտումներ ձեր գործի հետ, ոմանց մոտ իրենց կարիերայի հետ կապված, դա կարող է նաև արտերկրի հետ կապված, ինչ որ հարցեր, ինչ որ բացահայտումներ կարող են լինել, ինչ որ փոփոխություններ կարող են լինել ձեր կարիերայում, այնպես որ ուշադրություն դարձրեք, սիրելի ձկներ եւ ասեմ նաև որ տեսեք Յուպիտերը հունիսին արդեն դուրս կգա խեցգետնի նշանից, որը ջրի նշան է ձեզ համար դա շատ լավ էր եւ այ տեսեք ինքն էլ է բերում նվերներ, չէ, լավ բաներ։ Ինքը կմտնի առյուծի նշան։ Այստեղ ասցենդենտով ձկները մասնավորապես ես չի ասի որ դա այդպես վատ կարող է լինել, բայց ուշադրություն ենք դարձնում առողջականին, որովհետև այստեղ կարող է աշխատանքը շատ լինել եւ դուք ուղակի հոգնեք։ Այդ իսկ պատճառով ձեր առողջականին ուշադրություն դարձրեք եւ ընդհանուր նաեւ գիտեք շատերի մոտ տեսեք մոլորակները Մերկուրին Մարսը իրենք տեղափոխվում են ուրեմն ձեր ֆինանսների տուն, այսինքն այդ ծանր էներգիան դուրս է գալիս, այն ինչ որ գործերը որ պիտի անեք, ծախսերը պիտի անեք, այդ ամենը արեցիք եւ հիմա այստեղ նոր ֆինանսական աղբյուրներ իրենք տեղավորվում են ձեր ֆինանսների տանը, բայց ես ձեզ խորհուրդ կտամ, որպեսզի ճիշտ ծախսեք ձեր ֆինանսները եւ իհարկե հանդիպումներ կարող են լինել ձեր ընկերների հետ, ծանոթների, բարեկամների հետ, ասենք ժամանակ չեք ունեցել հանդիպելու, աստիճանաբար կստեղծվի, ես կարծում եմ այդ հնարավորությունը եւ դուք կկարողանաք հանդիպել եւ ինչպես որ արդեն նշեցի, առաջիկա տարիների ընթացքում նաեւ փոփոխություններ կլինեն, ոմանք եթե նրանք վարձով են ապրում կգնան այլ բնակարան, ոմանք կգնան մեկ այլ երկիր, ոմանք պարզապես նոր բնակարան կարող են գնել եւ այլն կամ հիմնովին վերանորոգել, նոր անշարժ գույք գնել, հա, անպայման չէ բնակարան ուղղակի թեկուս օֆիսի տեսքով ինչ որ այդպիսի փոփոխություններ, այդ ամենը կարող է լինել ուրեմն ձկների կյանքում եւ ապագայում այստեղ առաջնային է դառնում ձեր կարիերայի հարցը առաջիկա տարիներին։ Գիտեք ապրիլը ինքը ինչպես որ ասացի, շատ սահուն է գնալու, որովհետև յուրաքանչյուրը զբաղվում է իր գործով, երբ յուրաքանչյուր գիտեք մասնագետն է զբաղվում իր բնագավառում շատ լավ մասնագետ է, այդ դեպքում գործը շատ առաջ է գնում, շատ լավ։ Հիմա տիեզերքում մոտապես այդ վիճակն է, յուրաքանչյուրը իր գործով է զբաղված եւ ճիշտ սահուն ինքը գնալու է առաջ։ Այնպես որ եթե ինչ որ հարցեր կար, դուք արդեն կարծում եմ մինչև ապրիլի սկիզբը կավարտեք եւ մնացած հարցերը իրենք այնքան սահուն կգնան, որ ես կարծում եմ այդպես արագ կավարտվի ապրիլ ամիսը չեկել զգա այսպիսի էներգիա համենայն դեպս կա ընդհանուր իսկ յուրաքանչյուրի արդեն անձնական քարտեզում միգուցե կլինեն որոշակի հարցեր, հա, մոլորակները հավաքվում են
խոյի նշանում եւ դուք ասենք եթե այծեղ ջուրի նշանում, խեցգետնի նշանում, կշարքի նշանում մոլորակներ ունեք, այդտեղ որոշակի դժվարություններ կա, այստեղ արդեն ես կապ չունեմ։ Արդեն ձեր անձնական քարտեզների սա պիտի անպայման նշեմ, որ เป զի ինչ որ տարաձայնություններ չառաջանան, որ այսպես եւ ընդհանուր ես ուրեմն տրամադրությունն եմ ասում, այնպես որ գումարներ երբ որ կաշխատեք ապրիլ ամսին, ուրեմն փորձեք դա ճիշտ ծախսել, ճիշտ նպատակին հասցնել, դա շատ կարևոր է, դա ձեզանից պահանջում է, որտեվ եթե դուք հիմա գումարը ճիշտ չծախսեք, հետո կունենաք խնդիրներ, այսինքն անտեղի գումարների ծախս լինի, հետո խնդիր կունենաք, իսկ եթե ճիշտ հավաքեք գումարը կամ ասենք ճիշտ ուղղությամբ ուղղորդեք ճիշտ ուղղությամբ, այս դեպքում արդեն դուք կարող եք շահումով դուրս գալ, դա է ձեզանից պահանջում տիեզերքը։ Այսքանով ավարտեմ սիրելի ձկներ, ահա դուք փաստորեն երկրորդ տեղից ետեք մղվել չորրորդ տեղ, ինչևէ տեսնենք ոնց կզարգանան, ինչ փոփոխություններ կլինեն, անպայման կիսվեք, լայքեք, ձեր ուրեմն կիսվեք ձեր տպավորություններով, արդյոք իմ խորհուրդները ձեզ օգտակար եղան ձեզ համար, թե ոչ, իսկ ես այսքանով ավարտեմ, որովհետև ինքը մեծ հաշվով ապրիլը այդպես ինքը ծանր ամիս չի եւ այդքան շատ բաներ չկա, պարզապես այն ինչ որ ունեք անելու, ինչպես ասում են, լծվեք այդ գործին եւ արեք եւ ամեն ինչ շատ լավ կլինի։ Այսքանը սիրելիներս, լավ եղեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս։ Առայժմ